Թե անկեղծ խոսենք, այսօր համալսարանը կարիերայի համար մեծ արժեք ունի, թե կարելի է առանց դրա էլ շատ բան սովորել։ Իմ բոլոր HR հմտությունները ես ձեռք եմ բերել ամբողջը թրեյնինգների, սեմինարների ու կողքից 2-3 ամսյա դասընթացների միջոցով, ոչ թե համալսարանի բուն ծրագրով։ Այս իմ կարծիքը շատ սուբյեկտիվ է ու ոչ բոլորը կարող են համաձայնել իմ կարծիքի հետ, բայց համալսարանը այս մեր օրերում այս պահի դրությամբ ինձ թվում է, որ շատ բազային կրթություն է տալիս, հա, ուսանողներին, քան գործնական, որովհետև թեկուզ այն ժամանակ, երբ որ մենք համալսարաններից ունենում ենք աշխատակիցներ չէ, պրակտիկանտներ, ովքեր որ պետք է գան ու այսպես իրանց սովորածը ներկայացնեն, իրենք գալիս են ու մեզ ուղղակի այսպես տեսական նյութ են տալիս, ոչ թե ասում են ոնց իրենք այդ կարան կիրառեն, հա, իրենց աշխատանքի մեջ։ Ես ինքս, եթե անկեղծ, համարում եմ, որ պետք է համալսարանում սովորել, այսինքն գոնե մինիմալ բազային գիտելիքները ունենալ, բայց ոնց որ չեմ ասում, որ չէ, համալսարանում մի սովորեք, դուք կարող եք դասընթացներով այդ ամեն ինչը ձեռք բերել։ Ու մենք շատ ժամանակ նույնիսկ չենք էլ հարցնում, դուք ինչ կրթություն ունեք համալսարանական, ոչ ես, ոչ մեր ընկերության տնօրենը ու շատ գործընկերներ ունեմ, որոնք որ չեն հարցնում, որովհետև հիմա ավելի շատ ֆիքսում ենք փորձը, թե դու ինչ կարող ես անել մեր ընկերությունում, ինչ արժեք կարող ես տալ բիզնեսին, քան նրան, թե դու որտեղ ես սովորել։